Համատարած դուք մեր գրքերում, հանրագիտարաններում կհանդիպեք Մաշտոցի բնորոշումը՝ հայկական գրի ստեղծող եւ հայ ինքնուրույն եւ թարգմանական գրականության հիմնադիր։ Պիտի մեկն միշտ հրաժարվել այս սխալ մեկնությունից, որովհետև Մաշտոցը, այո, հայոց այբուբենի, հայոց նոր գրահամակարգի ստեղծողն է։ Հին գրահամակարգը, մեհենագրությունը, որը բառավանկային համակարգ էր 300 նշաններից բաղկացած, դա արդեն անցյալի գիրքն էր անցել, 100 տարի արդեն չէր կիրառվել եւ Մաշտոցի ստեղծածը որակապես նոր երևույթ էր, այբուբեն էր։ Իսկ հայ ինքնուրույն գրականություն անշուշտ կար դրանից առաջ եւ մենք չենք կարող դա ուրանալ, որովհետեւ Խորենացու օգտագործած աղբյուրները այլ բան չեն, քան հայկական Օղիում քրմի մեհենական պատմությունը կամ Դարանաղեաց Անիում պահվող Արամազդի պաշտամունքի գլխավոր կենտրոնում պահվող մեհենական պատմությունների մեծ արխիվը եւ բազմաթիվ ուրիշ տեղեկություններ, որ մենք ունենք հայերեն ինքնուրույն գրականության մասին։